Տեղյակ եք, որ Սամվել Կարապետյանն իր կուսակցությամբ գալիս է ընտրություններ Ուժեղ Հայաստան թիմով։ Տեղյակ եմ։ Ես մի բան կարամ ասեմ, այդ մարդը ինչի հասել ա, ինքը իրա շնորհիվ ա հասել։ Գնացել ա Ռուսաստան, աշխատել ա, իրա շնորհիվ ինչ որ էլ Հայաստանին օգնել ա, այդ հիվանդանոց էլ ա շինել, Աստղիկ հիվանդանոցը։ Սաղ ինքը իրա այդ իրա բարձունքին հասած ինքը իրա շնորհիվ, ոչ մեկին ոչ ասենք խաբել ա, ոչ էլ ինչ որ ասենք մախինացիաներ արել։ Սաղ իրա շնորհիվ, հալալ եղնի իրան, որ գալիս էլ ա, ես անձամբ իմ ձայնը պտի տամ իրան։ Ինքը լավ մարդ է, ես իրան հարգում եմ։ Ցանկալի է, որ ինքը հաղթի։ Շատ էլ լավ անում։ Շատ լավ անում։ Լավ գործարար ա եղել, ընդ թվից էլ դրական միշտ լսել ենք իրա մասին։ Սենց անձնապես չեմ ճանաչում, բայց ասենք տելևիզորով բանում տես շատ դրական։ Այո, ես նրան ընտրում եմ, ընտրելու եմ նրան, որովհետև ինքը տղամարդ է, մարդ է, շնորհքով տղա է։ Ինքը կա մեր գյուղ դարպաս եկավ, և մի բան ես ասել եմ։ Հայ ժողովուրդը շատ բան ա արել, բան չունեմ ասելու։ Իսկ ընտրությունները ոնց կլինի, արդեն ժամանակին կտեսնենք։ Իրա 5 տնտեսական ծրագրերից տեղյակ եք։ Ինչ որ բան կփոխի։ Կարող ա փոխի, որովհետև ասենք բանը էս ինքը մեծ շրջապատ ունի, շատ մեծ շրջապատ, տարբեր երկրները այդ ընկերություն ա, բիզնեսի բանի կողմեր ա կգան։ Ես առաքիչ եմ եղել իրա հիմնարկի, իրա բարեկամի հիմնարկին ապրանք եմ տարել բերել, շատ լավ կարծիք ունեմ իրանց մասին։ Աշխատատեղեր ստեղծել է, լրիվ էլ ամոնց էլի։ Երևի շատ բան կփոխի։ Հաստատ ներկա ինչ կա, նրանից ավել, ահագին ավել կփոխի։ Իմ Սամվել Կարապետյանը իրա ինչ որ բռնել ա, ինչ գործ անում ա, գերազանց ա, ես ոչինչ չունեմ ասելու։ Շատ լավ, հոյակապ։ Ես պատրաստ եմ ընտրելու Ինչը կփոխի։ Կարապետյանին։ Մարդու կյանքը, աշխատանքը, որ իր ծրագրում կա։ Դե որ լավ բան անի, որովհետև ինքը սաղ կյանք լավ բան արել։ Իր անունը լսելով իմ եկել եմ այն եզրակացության, որ ինքը լավ մարդ ա։ Այդքանը կարող եմ ասել։ Օգնում ա ժողովրդին։ Իր կյանքի փորձից, իր ներդրած բիզնեսով, այդ մարդ ամեն ինչը իր ներդրումներով մեր ազգի համար շատ բան ունի արած և ինքն էլ կարա, և ես իրան վստահ եմ։ Ինձ պետք չի իր տնտեսությանը ծանոթանամ, ծրագրերին, որովհետև ինքը բիզնեսմեն մարդ է, նա լավ գիտի, թե ոնց տնտեսությունը աշխատացնի, երբ որ այդ տնտեսության տերը ինքը կլինի։